Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի մասնագետներն այսօր կենտրոնում թատրոն, կինոթատրոն ու հյուրանոց մտան։ Հակահամաճարակային կանոնների պահպանումը ստուգեցին ու խախտումներ հանդիպելիս արձանագրություն կազմեցին։ Քաղաքացիները մուտք գործելիս պետք է պարտադիր ունենան QR կոդ կամ պատվաստման կամ ՊՇՌ-ի հետազոտման կամ rapid test-ի 24 ժամյա վաղեմության հետազոտության արդյունք պետք է ունենան։ Լինում են դեպքեր, երբ քաղաքացիները հրաժարվում են պարզապես ներկայացնել։ ԱՏՄ մասնագետներն արձանագրում են Երևանում տնտեսվարողները գործող պահանջներին տեղյակ են եւ հիմնականում հետեւում են դրանց։ Մինչդեռ օրինակ մարզերում համատարած խախտումներ են, տեսուչները չեն կարող հաճախորդին տուգանել ու պահանջել, որ դիմակ գրի կամ QR կոդ ներկայացնի։ Դա պետք է տնտեսվարողը անի։ Եթե խախտում է արձանագրվում, կազմվում է արձանագրություն, իրավախախտման դեպքով բարույթ է հարուցվում եւ քննության ընթացքում արդեն որոշվում է խախտման չափն ու տուգանքի չափը։ Ովքեր ունեն QR կոդ, համեցեք ներս դիմակներով։ Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում մանկական ներկայացում էր։ ԱԱՏՄ տեսուչները նախապես ստուգեցին, թե արդյոք աշխատակիցները հանդիսատեսի այս դեպքում ծնողներից պահանջում են QR կոդ, թե ոչ։ Դեկտեմբերին տոմսը գնված է, այն ժամանակ դեռ այդ սահմանափակումները չկային, այդ որոշումը չկար։ Հիմա այդ դեպքում ձեր պատասխանը արտոնություն սահմանելու իրավունք մենք պարզապես չունենք։ Քաղաքացիները, այդ թվում ծնողները, իրենք նույնպես տեղյակ են նախարարի հրամանին եւ հնարավորություն ունեն ՊՇՌ տեստ կամ ես հասկանում եմ, բայց դուք հասկանում եք, երեխայի համար դա մեծ շոկ է։ Տարածքի ախտահանման սոցիալական հեռավորության փակ տարածքում դիմակ կրելու պարտադիր պահանջները եւս ուժի մեջ են։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնից հիշեցնում են, եթե հանրային վայրերում պատշաճ չպահպանվեն հակահամաճարակային կանոնները, տնտեսվարողները վարչական պատասխանատվության կենթարկվեն։ Հովհանես Վարդանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր,